ԱՄՆ-ում այսօր Black Friday թարգմանաբար Սևուրբաթն է, գոհաբանության հաջորդ ուղուրփատ օրը ավանդաբար ԱՄՆ-ում համարվում է տոնական ձեղչերի շրջանի սկիզբը։ ԱՄՆ-ի առևտրի ազգային դաշնության կանխատեսումներով միայն այս շաբաթ կիրակի 137 միլիոն ամերիկացիներ գնումներ են կատարելու։ Մասաչուսեթսի նախկին նահանգապետ Միթ Ռոմնին և Նյու Յորքի նախկին քաղաքապետ Ռուդի Ջուլիանին հանրապետական կուսակցության ներքին վեճերի պատճառ են դարձել։ Մեկին հիշեցնում են Թրամփին ուղված քննադատությունները, մյուսին էլ գործնական կապերը, որոնք կարող են շահերի բախում ստեղծել։ Նշենք, որ երկուսն էլ պետք արտուղարի պաշտոնի հավակնորդներ են։ Այսօր Սպիտակ տուն է ժամանել տոնական Եղևնին, որին դիմավորել են առաջին տիկինը իր զարմիկների և նախագահական Բո և Սանիշների հետ միասին։ Եղևնին առաջին տիկնոշն են ներկայացրել Սուրբ Ծննդյան Եղևնիների ազգային ասոցիացիայի հաղթող Վելդեն ամուսինները Վիսկոնսինից։ Հարավային Կարոլինայի դատարանը 2015 թվականին Չարլստոնի եկեղեցում 9 մարդու գնդակահարած Դիլոն Ռուֆին առողջ է ճանաչել։ Մեղադրող կողմը պահանջում է 22-ամյա Ռուֆի մահապատիժը։ Ատենակալների ընտրությունը սկսվելու է 2 շաբթի օրը։